նայ, դու պետք է զբաղվես քո ցանկացած աշխատանքով եւ գնաս քո կարիերայով առաջ, անկախ նրանից, թե ինչ են մտածում այդ մարդիկ, քանի որ քիչ առաջ դու ասացիր, երբ որ դու ունեիր ֆինանսական խնդիրներ, այդ մարդիկ քեզ չեն օգնում, հետեւաբար կարիերայում դու իրենց վրա չես կարող հույս դնել։ Կարիերայում դու պետք է հույսը դնես քո վրա եւ այն մարդկանց, ովքեր քեզ պատրաստ են օգնել, եթե քո կարիերայում ինչ-որ բան չի ստացվում։ Որովհետև եթե դու շարունակես այնպես, ինչպես իրանք են ճիշտ համարում, դու կունենաս ավելի լուրջ ֆինանսական խնդիրներ եւ իրանք քեզ միևնույնն է չեն օգնի, այնպես ինչպես այսօր չեն օգնում։ Ինչու են մարդիկ դեմ, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, քանի որ ես չեմ խոսում այդ մարդու հետ, որովհետև ես այդ մարդուն կհարցնեի, ինչու ես դու դեմ, բայց եթե ինքը դեմ է, ես քեզ հարց ունեմ տալու, իսկ ինքը գիտի ինչ է իրանից ներկայացնում ցանցային մարքեթինգի բիզնես։